Սիրելի Անժելա, այդտեղ այո, ես այդ ընդվզման մասնակիցներից մեկն էի, բայց եկեք, եթե անկեղծ ենք խոսում, եկեք փարիսեցիություն չանենք, հա, այդտեղ շատ ավելի մեծ թվով պիտի լինեին մայրեր, որովհետև որևէ մայր չէր կարող վստահություն ունենալ կամ չունենալ, որ այդտեղ նստած ադրբեջանցու եղբայրը չի մորթել, չի կրակել, չի սպանել իր զավակին։ Հասկանում եք, այդտեղ չպիտի 5-6 մայր լիներ։ Ես նորից եմ ասում, ես հասկանում եմ իրենց վիշտը, ես խոնարհվում եմ իրենց վիշտի առաջ, բայց դուք ինչ գիտեիք, կարող է հենց այդտեղ նստած պատգամավորի զարմիկը, հարազատը, եղբայրն է սպանել կամ խոշտանգել ձեր որդուն։ Այնտեղ մենք շատ ավելին պիտի լինեինք, քան այդ մի քանի 100 հոգին, որ կային, բայց ես նորից եմ ասում, այո, ես հասկանում եմ, իրենք այլևս զոհերի ռազմագերիների ծնողները այլևս ըստ էության հոգներ են, ոչինչի, ոչ մեկի չեն հավատում, մի մասն էլ վախ ունի, ասում էր, ես ուզում եմ Նաիրա ջան, երբ որ հա ինչ-որ իշխանական կայքեր գրել են, որ Նաիրա Զոհրաբյանը ՀՅԴ երիտթևը եւ ՀՀԿ-ն էր այդ ակցիան կազմակերպել, դա ինքնաբուխ ակցիա է եղել, ես ասել եմ, որ կարող եմ խոսել, ինձ ասել են այո, եւ եթե ես կազմակերպած լինեի, ես ոչ մի կոմպլեքս եւ բարդ, այո, հա, այո, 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 հա, հա, խնդիրը ինչ եմ ասում, բազմաթիվ մայրեր ինձ զանգում ասում էին, Նաիրա ջան, մենք շատ ենք ուզում գանք, բայց վախենում ենք գանք, այդ գումարը, գիտեք, 300-350,000 գումար են տալիս։ Ես հասկանում եմ, մարդկանց դուք հասցրել եք սոցիալական այնպիսի ծայրահեղ վիճակի, որ ինքը ուզում է գալ իր ընդվզումը հայտնել, բայց իր համայնքապետը զգուշացրել է, քեզ ընդեղ տեսա, այդ 300-350,000 դրամն էլ չէ ստանալու, ուստի եկեք հասկանանք, որ նաև իրենց հասկանանք, բայց այո, այդտեղ շատ ավելի մեծ պիտի լիներ ընդվզող քաղաքացիների թիվը, երիտասարդների թիվը, որը ցավոք սրտի իհարկե ես ակցիան համարում եմ կայացած, որովհետև դա ցույց տվեց, որ կա էներգետիկա, որ կա ընդվզում եւ ճիշտ գրագետ աշխատանքի եւ կազմակերպելու դեպքում մենք կարողանալու ենք փրկել Հայաստանի պետականությունը։ Ակնհայտ է, որ իրենց ուղենիշը դեպի Թուրքիա է, իրենք չեն թաքցնում, եթե սկզբում ինչ որ հա փորձում էին քիչ թե շատ, այսպես կողարկված գնալ, շատ հստակ է ճանապարհը իրենք բռնելն եւ իրենց քաղաքական գործիչները եւ պատգամավորները եւ ռեկավարությունը եւ իրենց գործարարները, հստակ այդ ասում են, որ մեր ճանապարհը, մեր ուղենիշը սա է, մենք բացառիկ բան ենք վերցրել մեր վրա տարածաշրջանում, սահմանների բացել, միջանցքը տրամադրել եւ նրանք, ովքեր որ այսպես ասեմ, ես այսպես ձևակերպեցի, որ իրանք ցավ են ապրում, որ թուրք չեն ծնվել, մեծ հաշվով այսպես նայես, որտեղ թվում էր, թե դուք իրենց որոնի շատ լավ ճանաչում եք, պիտի զորավարվում եք, այս մարդիկ բան են, առաջադեմ, դեմոկրատիա, հայացքը դեպի արևմուտք եւ այլն, եւ այլն, բայց ընդամենը պարզվեց Ստամբուլ, Թուրքիա, եթե իրենց Եվրոպա, եթե այլ կերպ են մտածում, պարզվում է իրենք տգետ են, ուրեմն եթե ես հասկացա դուք ում նկատի ունեք, եթե պատգամավոր Գուրգեն Արսենյանի, հա, եթե Գուրգեն Արսենյանի համար, որ հանկարծ Արցախ, Արցախի հետ կապված որ այս իշխանությունն ինչ որ հայտարարություն են անում, դրանք պարզվում է պատերազմ են ուզում, այո, եթե Գուրգեն Արսենյանի Եվրոպան Ստամբուլը եւ Թուրքիան է եւ Ստամբուլի բազարն է, ապա ես շնորհավորում եմ Գուրգեն Արսենյանի եվրոպական աշխարհայացքը։ Ես ուզում եմ նորից հիշեցնել Էրդողանի 2 տարի առաջ ասված մեկ նախադասությունը, երբ որ խոսում էր Զանգեզուրի, կարծեմ 20-ին, Զանգեզուրի միջանցքի մասին, երբ որ հիմա այս եւ նման օրինակ գործարարներն ասում են կիֆեյք, նախ որևէ տնտեսական հաշվարկ չկա, հիմա բերեք ցանկացած իշխանական տնտեսակետի հետ, ես պատրաստ եմ գրազ գալ, ունի իշխանությունը տնտեսական հաշվարկ Զանգեզուրի միջանցքի տնտեսական օգուտների մասին, այդ տնտեսական օգուտները չկան եւ չեն լինելու ոչ միայն հայկական կողմի համար, այլ ինչպես ասեց Էրդողանը 2020 թվականին, Զանգեզուրի միջանցքի տնտեսական էֆեկտ չկա, Զանգեզուրի միջանցքը մեզ համար ունի ընդամենը քաղաքական նշանակություն։ Ես այս կարգի գործարարները, հա, որոնք իրենց ներկայացնում են որպես խիստ իրազեկ համաշխարային տնտեսագիտական տենդենցներին, կարծում եմ գոնե կալկուլատոր կունենան իրենց տանը, որ հաշվեն եւ հասկանան, որ Հայաստանի տնտեսությունը ոչ
ոչինչ չի շահելու, միգուցե իրենց երկու դուքյան բիզնեսները Թուրքիի հետ ասենք, հա, ես չգիտեմ, Էժան, չգիտեմ, Թաջ ֆիրմայի տապճկա բերելու բիզնես դնեն, եւ միգուցե դա կարճաժամկետ էֆեկտ ունենա, բայց այսպես երկարաժամկետ կտրվածքով իրանք բոլորը իրենց բիզնեսները դառնալու են թուրքական տնտեսության դուռ բացողը, թուրքական տնտեսության լաքեը եւ թուրքական տնտեսության Շվեյցարը։ Էնպես որ ես շատ ցավում եմ, իսկապես ցավում եմ, այսինքն, գիտեք, եթե մարդը իր մի փոքր պստլիկ բիզնեսի համար պատրաստ է երկիրը սարքել Թուրքիի առջև Պրախատնոյ դվոր, ցրող չէ, ոնց որ բերում էին այստեղ ու ցրում են, ինչ որ ասում են։ Այո, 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 բիզնեսմեններով էլ հայտնի։ Դե իրենք միշտ կարողանում են։ Սարքցիաններն էլ լավ օգտակար են եղել, թե ինչի են դժգու նախկինի։ Ուրեմն նախկինը համակարգ են ձևավորել։ Ոնց որ բոլորը մահացել են, մարդ չկա, չգիտի ինչա տեղին մեծ։ Այսօր Նիկոլի գրպանում գտնվող բոլոր օլիգարխները Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ ցավոք սրտի եղել են ամենաարտոնյալներից։ Իրենք իրենց կապիտալը կուտակել են նախորդ իշխանությունների ժամանակ։ Ես գիտեմ, ես չգիտեմ այսօր թե վաղը, բայց վստահ եմ, որ անպայմանորեն, հա, ոչ մի իշխանություն հավերժ չի, նույնիսկ Կաշեյ Բիսմերտին հավերժ չէ, եւ ես գիտեք, մի քանի մարդիկ կան, որոնց դատական նիստերին ես անձամբ եմ մասնակցելու, նաեւ նրանց, ովքեր 5000 զոհերի հանձնված Արցախի գնով պատրաստ են իրենց պստլիկ բիզնեսը կամ իրենց ներկրած բենզինի